Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի գինեկոլոգ, ուլտրաձայնային հետազոտության մասնագետ Լուսինե Տիտիրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժշկուհի, շնորհակալ ենք մեր ձեր հագեցած գրաֆիկից, մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Բժշկուհի, նախ մինչ բուն թեմային առադառնալը, խոսելու ենք էնդոմետրիում պոլիպների մասին, կուզենայի նախ խոսենք Իզմիլյան բժշկական կենտրոնի գինեկոլոգիայի ծառայության մասին, ինչ ծառայություններ եք մատուցում եւ ովքեր են հիմնականում ձեր պացիենտները։ Սիրով, աշխատում եմ Իզմիլյան բժշկական կենտրոնում գինեկոլոգ, մեր գինեկոլոգիական ծառայությունն է, գինեկոլոգիական ծառայությունը վիրաբուժական բաժնում կազմի մեջ, բաժնի, բայց չնայած դրա կատարում ենք բոլոր, գրեթե բոլոր անհրաժեշտ ախտորոշիչ հետազոտությունները հիվանդին, կազմակերպում ենք գինեկոլոգական հիվանդների կոնսերվատիվ բուժումը, վիրատական բուժումը, թե բաց եղանակով եւ թե էնդոսկոպիկ։ Ինչի ես կուզենայի շեշտել, ինչի հիվանդ ընտրի Իզմիրլյան, կամ Իզմիրլյանում աշխատող գինեկոլոգի, հա, ինչի ընտրի։ Նախ կասեմ, որ դա բոլորի մեր հիվանդների խոսքն է, որ մեր մոտ իրանք անկաշկանդ են իրենց զգում, մթնոլորտը զնման ժամանակ, զրույցի ժամանակ, հետազոտման ժամանակ շատ անմիջական է, հա, անմիջական է, բարեհամբույր է, սենց անկեղծ հանդիպում է լինում, եւ մեկ անգամ, երկու անգամ մեզ այցելելուց հիվանդները իրոք սիրում են, սիրով են գալիս մեր մոտ հետազոտման բուժման։ Մյուս հարցը, որ կուզենայի նշեի, հիվանդի համար ամեն ինչ կազմակերպվում է մեկ կաբինետում, այսինքն եթե մեծ կլինիկաներում, էնդոկրին գինեկոլոգիական բաժանմունքներում, հա, ծննդատներում հիվանդը մեկ բժիշկից մյուս բժիշկը, մեկ կաբինետից մյուս կաբինետը, հերթերը ժամ գրվել է եւ այլն, մեր մոտ մի քիչ ավելի դա հեշտ է, քանի որ բժիշկները, գինեկոլոգները մեր տիրապետում են նաեւ սոնոգրաֆիայի եւ հենց իրենք են իրենց հիվանդների հետազոտությունը կատարում, դա էլ է հեշտացնում եւ հիվանդը մտնում է ընդամենը մեկ կաբինետ։ Այդ մեկ կաբինետում եւ սոնոգրաֆան է, եւ հայլիներով զննումն է, եւ անհրաժեշտ հետազոտություններն է հանձնում, կարծում եմ դա մի հատ մեծ պլյուս է հիվանդի համար, համ հեշտացնում է, համ ժամանակը ավելի խնայում։ Այսքանը։ Շատ լավ, բժշկուհի, ինչպես զրույցի սկզբում նշեցիք, այսօր խոսելու ենք էնդոմետրիում պոլիպների մասին, նախ կուզենայի մեր հետևորդներին մի փոքր բացեք փակագծեր, ինչ ասել է էնդոմետրիում պոլիպներ և որոնք են առաջին ազդանշանները, որ մենք գործ ունենք այ տվյալ իրավիճակի հետ։ Լավ, փորձեմ մաքսիմալ ինֆորմացիա, բայց մատչելի ձևով ներկայացնեմ։ Էնդոմետրիումի պոլիպները հաճախ են հանդիպում, այսինքն ախտորոշվող պաթոլոգիաների ցանկում մեջ մոտ մինչև 6-20% դեպքերում էնդոմետրիումի պոլիպ են հանդիպում, կամ եթե այլ կերպ ասեմ, անոմալ արգանդային արյունահոսությամբ գանգատով դիմաց հիվանդի մոտ մինչև 40% դեպքերում կհանդիպենք, կդիագնոզենք էնդոմետրիումի պոլիպ, այսինքն դա բավականին հաճախ է։ Խնդիրը գտնում ենք տարբեր տարիքային խմբերում, բոլոր տարիքային խմբերում, իհարկե ավելի հաճախ խոսում ենք ռեպրոդուկտիվ կանանց տարիքում ենք հայտնաբերում շատ եւ նաեւ պրեմենոպաուզալ տարիքում գտնվող կանանց մոտ։ Ինքը ինչ է իրանից ներկայացնում։ Արգանդի խորոչում ծավալային գոյացություն է, բաուրագոյացություն է, առաջանում է, քանի որ կա էնդոմետրիումի, դա արգանդի լորձաթաղանթն է, լոկալ տեղային գերաճ, այդ տեղային գերաճը կոչում ենք էնդոմետրիումի պոլիպ։ Պոլիպը կարող է գտնենք եզակի եւ կարող է մի քանի պոլիպ գտնենք արգանդի խորոչում, կամ գտնենք արգանդի խորոչի պոլիպը համակցված արգանդի պաղանոցի պոլիպի հետ, ցերվիկալ կանալում կամ էկզոցերվիքսի վրա։ Կարող է լինել մի քանի միլիմետր ընդամենը փոքր պոլիպ եւ կարող է հասնել մեծ չափերի, անգամ մինչեւ, չգիտեմ, 5-6-7 սանտիմետր, երբ ամբողջ արգանդի խորոչը զբաղեցնում է այդ մեծ պոլիպը, եւ անգամ կարող է այնքան մեծ լինել, որ
cervical canalov, ha, anțni, zâmbi depi heștoț, ait polipă. Du zânman jamaneac tesnesc cahvați polip, cervical canalit, va zincă argan de horoci polip, na, baba canin meți, vor redur să eche. Da? Polipă, un element votic, Parac votic vrea în linum, hast votic vrea cam în cior la inhimkov, dursiecați, lor zata antiți. În ce ne arăta anum? Hai, revi, hoseng, paceară. Ha, ca în vorbim, miști vant nere nu imbana, se țin cu nec endometru mi polip. Ivanta, vont linia, aram cum hartnele, isk inci, isk inci, ies uneța da. Nu himna ca nu, paceară da, endocrin hangarul nerne. Ai simt că ierb organismul ca cam absolut, cam haraberacan estrogeneri canache avel țuc. Bolor ai neuroendocrin hivantneri mod. Ha, hântirnerov cananț mod. Că lini, da, va hanațev gherții, hântirneri, macheri cami hântirneri, cearpa calumov hivant, hiperinsulinozmov hivant. Իրանց բոլորի մոտ հավանականություն կա առաջանալու endometrium polyp. Polycystos ձվանների համախտանիշը, հա, նույնպես endocrine խանգարում է, քրոնիկ անավելացիա ֆոնի վրա, նույնպես իրենց մոտ էլ շատ են հաճախ հանդիպում endometrium polyp-ները. Endometrium polyp ռիսկի գործոնն է նաև էստրոգեն արտադրող ուռուցքները ձվարանների, հա, նույնպես, այսինքն ունենք էստրոգենների ավելցուկ. Էստրոգենների ընդունումը գինը կարող է ընդունում է էստրոգեն եւ չի ընդունում հակազդող նյութը, պրոգեստերոնը եւ այդ պատճառով նորից առկա է ռիսկի գործոն։ Կամ հակաուռուցքային որոշակի դեղորայք, տամոքսիֆենի ընդունում շատ հա կիրառվում բուժման մեջ ուռուցքային հիվանդների նույնպես առաջանում են նաեւ նպաստում endometrium polyp-ների առաջացման։ Մյուս մեծ խումբը դա քրոնիկ հիվանդություններն են բոլբոքային endometrium-ի, նույնպես պատճառ են։ Պատճառ են տարբեր նո բազմաթիվ կորտիկային միջամտություններ արգանդի խորոչում կատարված, այսինքն հիվանդին տարբեր պատճառներով կատարվել է արգանդի խորոչի քերում, վակում ասպիրացիաներ եւ այլն, մեխանիկորեն վնասվում է լորձաթաղանթը եւ լորձաթաղանթը վնասվելով այդ ռեցեպտորը, որը լորձաթաղանթում էր, ինքը այլցեն այլ կերպ արձագանքում, թեկուզ նորմալ էստրոգենի քանակի։ Էստրոգենը նորմալ քանակ է, բայց ռեակցիան ռեցեպտորի այլ է եւ ձևավորում է endometrium-ի polyp-ը։ Այսինքն մի շարք, մի բոլ հա հիվանդություններ նշեցինք կամ իրավիճակներ, որոնք կարող են պատճառ լինել endometrium-ի polyp-ի առաջացմանը։ Բժշկուհի, իսկ ինչ գանգատներ են հիմնականում ունենում տվյալ պացիենտները։ Polyp-ը կարա լինի ասիմպտոմ, այսինքն շատ անգամ հիվանդը գալիս է լրիվ այլ խնդրի պատճառով, կամ գալիս է այլ օրգան համակարգի խնդրով եւ գանգատով, եւ սոնոգրաֆիայի ժամանակ հայտնաբերվում է արգանդի խորոչում polyp։ Լինում է, ես հիվանդին կատարում եմ սոնոգրաֆիան, մի մեծ polyp եմ տեսնում խորոչում 2-3 սանտիմետրանոց, ոնց փնտրում ես, ոնց ուզում ես գտնես գանգատը հարց ու պատասխանի միջոցով, այդ կինը գանգատ polyp-ից չի նշում, չունի ոչ մի բնորոշ գանգատ, լինում է տենց դեպքեր։ Սակայն հիմնականում իհարկե գանգատ կա, գանգատն է այսպես կոչված անոմալ արգանդային արունահոսությունը, դա մի մեծ խումբ հիմա այդպես ենք կոչում դաշտանային ցիկլի խանգարումների, որոնց մեջ դա առատ դաշտանն է, երկարատև դաշտանն է, նախահետ դաշտանային կսվող արյունն է, ացիկլիկ միջդաշտանային շրջանում կսվող արյունային արտադրությունն է, հարաբերությունից հետո արյունային արտադրությունն է, այդ բոլորը կոչում ենք ներկապահին անոմալ արգանդային արունահոսություններ, այդ բոլորը կարող է հիվանդը նշել։ Հիվանդը կարող է գալ չբերության պատճառով, հա, այսինքն ունի չբերության, չի հղիանում, դիմում է բժշկի եւ սոնոգրաֆիկ պատական հայտնաբերում արգանդի խորոչում մեծ չափի polyp, այդպես էլ է լինում։ Այսինքն նաև ներգործում է չբերության վրա։ Իհարկե, եթե մեծ չափերը մեծ լինեն, ինքը կխանգարի հղիանալուն, քանի որ զբաղացնում է լորձաթաղանթի մի մեծ մաս միգուցե։ Այնպես չէ, որ endometrium-ի polyp-ի գանգատը շատ սպეციფიկ է, այսինքն եթե կին է կավ այս բառը ասած, այդ հաստատ չէ, շատ սպეციფიկ մոտ յուրօրինակ։ Լինում են շատ մյուս գինեկոլոգիական պաթոլոգիաների ժամանակ միոմայա, endometrioza, որ նույնատիպ գանգատ կինը կարող է նշել, հնարավոր է, ստեղ արդեն պետք է տարբերակել։
Իհարկե ախտորոշելու համար շատ մեծ ամեն խնդրի ախտորոշելու համար, հա, անկախ ամեն ինչից, էնդոմետրիոմի պոլիպից են խոսում այլ խնդրից, ամեն եկած հիվանդի համար եմ ասում, ամենակարևորը հիվանդի հետ զրույցն է, իմ համար դա է մեծ մի հատ ամենաառաջնային սենս ինֆորմացիան դու ստանում ես զրույցից, այդ անամնես կոչեցալ, հա, հավաքելուց անամնեսից։ Շատ բժիշկներ այսօր մեծ քանակի հիվանդներ ունենալու պարագայում դժվարանում են այդ ժամանակը տրամադրեն ամեն հիվանդին։ Սա էլ է տարբերում Իզմիրլանը այլ կլինիկաներից եւ այլ բժիշկներից։ Ես ուզում եմ շեշտեմ, ամեն եկած հիվանդ, առավել եւս առաջնային հիվանդ, բավականին ժամանակ ենք ծախսում հիվանդի հետ զրույցին։ Իհարկե զրուցելուց դու պետքա ուղղորդես հիվանդին, հիվանդը չգիտի ինչը պատմի, ինչն է կարևոր, հա, շատ անգամ խոսում են լրիվ քեզ համար ոչ կարևոր, հա, նյութից, բայց պետք է կարողանալ հարցերի միջոցով հասնել նրան, որ ստանալ այդ հարցերի պատասխանները, եւ դա հաստատ ինձ տալիս է մի մեծ ինֆորմացիա, որովհետեւ լաբորատոր հետազոտություն, ախտորոշիչ, սոնոգրաֆիան, դա բոլորը պետք է միասին նայենք, կցենք իր գանգատի հետ։ Շատ անգամ կարող է իրար հետ չբռնի եւ դա ստիպի քեզ ինչ-որ մի բան ավել փնտրել, ավել հետազոտություն անել, որ հարցիդ պատասխանը հասկանաս, ինչի կինը գանգատվեց այդ բանը, ինչի նշեց։ Բժշկուհի, դուք նշեցիք, որ շատ դեպքերում պոլիպը զարգանում է ասիմպտոմ, այս դեպքում հնարավոր է, հա, ասիմպտոմ զարգանալու դեպքում արդեն երբ խնդիրը մեծանա, նոր ի հայտ գա, ու այդ դեպքում ինչպես է իրականացվում բուժումը։ Նայեք, ասիմպտոմ կարող է լինել միջև, որ տարին մեկ գա այցի, այդ ասիմպտոմը տեսնես եւ համապատասխան խորհուրդներդ եւ տակտիկան կորոշես այդ հիվանդի համար, դա մեր ամենահայ կնոջ համար, հա, մեր հիվանդների ամենամեծ մեր բժիշկների համար խնդիրն է, որտեղ մեր կինը չի սիրում գալ բժշկի, միչեմ տանակը պասկորենք է, առանձին թեմա է, չգիտեմ, պետք է մենք էլ երևի սովորացնենք, դաստիարակենք, քարոզենք, ասենք, չգիտեմ, ուշադիր լինեն։ Եթե գան, դու կգտնես ժամանակին։ Եթե գալիս են գանգատով, դե արդեն ուրեմն զբաղվում ես ըստ այդ ամեն եկած հիվանդի հետ, ըստ այդ պահին գնահատվածի, ախտորոշվածի զբաղվում ես, ցուցումները տալիս ես։ Ինչպես է դիագնոզելու համար, մինչ բուժելը, մի երկու խոսք կարևոր բաներ կա, կուզենայի անպայման շեշտեի։ Եթե մենք խոսեցինք զրույցից, անամնեզից, հա, հավաքված այդ ինֆորմացիայից, մյուս քայլը մեր հիվանդի զննումն է։ Նորից պիտի ասեմ, շատ անգամ նայում ենք սոնոգրաֆիա, կատե մի շարք սոնոգրաֆիաներ տարբեր կենտրոններում կատարած եւ այլն, այդ ամենը չի փոխարինում այն փաստը, որ դու պետքա հիվանդին զննես հայլիներով։ Չի մեկը մյուսին չի բացառում, հա, որտեվ շատ անգամ սոնոգրաֆիկ էլ կարող է բաց թողեն փոքր պոլիպ ցերվիկալ կանալում կամ վզիկում, կամ անպայման պետքա հիվանդին զննել։ Նոր մյուսը արդեն խոսենք սոնոգրաֆիայից, որովհետեւ պոլիպը գտնում ենք հիմնականում սոնոգրաֆիկ հետազոտությամբ։ Ինքը շատ տիպիկ սոնոգրաֆիստներից լավ գիտենք, հա, տիպիկ պատկեր ունի, չնայած դրան պիտի ասեմ, որ այնպես չի, որ միշտ հեշտ է այդ պոլիպը սոնոգրաֆիկ գտնել, այսինքն ստեղ էլ շատ մի հատ կարևոր բանի մասին ենք խոսում, ճիշտ կատարված սոնոգրաֆիկ, պոլիպի դեպքում դա շատ կարևոր է, ճիշտ կատարված սոնոգրաֆիկ քնություն, սկսած ճիշտ օրվանից, որտեղ պիտի պոլիպի համար, եթե նայում ենք հիվանդին, պիտի ճիշտ օրը կատարած լինենք սոնոգրաֆիան, դա դաշտանային ցիկլի 5-ից 7-րդ օրերն են, բոլորս գիտենք, կանչում ենք կոնկրետ, այսինքն եթե նույն հիվանդը այդ կանգատներով իրան հետազոտություն են արել սպասված դաշտանից առաջ, մի գուցե պոլիպը բաց թողնի բժիշկը եւ բժիշկը տեսնի, այսինքն առավել արտահայտվում են այս ընթացքում սոնոգրաֆիկ իրենց պատկերը, ավելի արտահայտի չէ առաջի կեսում, իրանց ավելի հեշտ է տեսնել առաջի կեսում, բուժող բժիշկները դրա մասին գիտեն, սոնոգրաֆիստները գիտեն, ստեղ էլի նորից հարցածակում, մեկ այլ բժիշկ կատարեց սոնոգրաֆիան, մյուսը բուժումը, հա, էլի ստեղ մի քիչ դժվարություն կա, որովհետեւ բժիշկը, որը պիտի բուժի հիվանդին, թեկուզ պոլիպով, ինքը կարդալու է իր սոնոգրաֆիան։ Եթե սոնոգրաֆիան ինչ-որ ինֆորմացիա թերի է, կամ ինչ-ինչ պատճառով սխալ է, ա
արդեն բուժող բժիշկը սխալ տակտիկա է որոշելու։ Ու դա այս պոլիպի դեպքում շատ ակնառու է աշխատում։ Ես շատ եմ հանդիպում ու հիվանդը խոսենք sense դաշտանադաթարի տարիքում է, կատարել է սոնոգրաֆիա, գրել են, որ լորձաթաղանթը շատ հաստ է, նշել են, հա։ Բուժող բժիշկը կարդում է այդ ինֆորմացիան, բայց եթե այդտեղ կա վրիպում եւ դա ոչ թե լորձաթաղանթի հաստացումը, այլ մեծ չափերի պոլիպ, հա, վերջ, մոտեցումը գնաց սխալ։ Հաս լորձաթաղանթի դեպքում այդ բժիշկ ուրիշ բան պետք աներ, մեծ պոլիպի դեպքում ուրիշ։ Արդեն գնաց, այսինքն լուրջ է պետք վերաբերվել սոնոգրաֆիայում, ճիշտ սոնոգրաֆիա անելու, ճիշտ ամբողջ ինֆորմացիան այդ պոլիպների մասին այդ հետազոտության արդյունքում նշելու, թե քանակը, թե իրանց տեղակայման տեղը, թե անութավորումը, թե հարթությունը, թե կառուցվածքը, այդ ամեն ինչը լումա դնում ճիշտ որոշելու ինչ անել այդ հիվանդին։ Այսինքն պետք է լուրջ մոտենանք։ Շատ անգամ ուզում եմ նոր դալ շեշտեմ, շատ անգամ այդ սոնոգրաֆիայի պատասխանից կան դժվար դեպքեր, կան դեպքեր, որ դժվարանում ես դիագնոզես, պոլիպա, պոլիպ չի, կա, չկա, կարա մակարդուկ լինի, պոլիպի տեղ դնեն, էնդոմետրիոզը, որը շատ տարածված է, էնդոմետրիոզով հիվանդին խորոչում դժվար է նայել ու մեկ-մեկ հասկանալ այդ պոլիպեր թե պոլիպ չէր։ Այսինքն չի կար, պետք է չարչարվել, չի կարելի մի հատ արած հետազոտությունով, երբ դու սոտկի մտածում ես, որ այնտեղ կա պոլիպը կամ հակառակը կարծում ես չկա, պետք է մեկ այլ հետազոտություն ավել անես, մեկ այլ անգամ ավել կանչես այդ հիվանդին, որ դու համոզված լինես։ Եվ կուզենայի ստեղ նաև ասել, հենց այս թեմայի մեջ ենք, հա, այսինքն երբ մենք ունենք այս նման սիտուացիա, երբ չեն կարողանում հասկանալ, հա, պոլիպ ունենք թե չունենք, կամ եք հետազոտություն եւս շատ հեշտ կատարվող, կոչվում է սոնոհիստերոգրաֆիա, ինչա դա, նույն կատարում է սոնոգրաֆիա կատարող բժիշկը, երբ արգանդի խորոչ լցվում է հեղուկ, ֆիզլուծույց տերիլ, ցավոտ պրոցեդուրա չի, ժամանակատար չի, ծախսատար տենց չի, բայց ինքը շատ օգնում է ու պետք չի զլանալ, պետք է անպայման սովորել ու կատարել այդ հետազոտությունը, դա այդքան դժվար չէ, եւ այդ լցված հեղուկի ֆոնի շատ հեշտ ակնառու երևում է, այո, բոլոր հարցերի պատասխան է ստանում, մեկ պոլիպա, մի քանի պոլիպա, ընդհանրապես չկա պոլիպ, լորձաթաղանթը դիֆուզ ամբողջովի նահաստ, ոչ թե դա առանձին կոնկրետ պոլիպա, եւ այդ բոլոր վերծրած ինֆորմացիայից է լինելու քո ճիշտ կազմակերպումը։ Այսինքն տվյալ հետազոտությունը բժշկուի կոնկրետ պոլիպը հայտնաբերելու համար է։ Եթե վերջնական սոնոգրաֆիան կատարած է, 2D, 3D հնարավորություն կա կատարելու եւ մինչեւ վերջ չի հաստատում կամ կասկածներ կա կամ դժվարանում է հաստատել, մեկ այլ հետազոտություն ավելանում է մեզ օգնելու։ Դա սոնոհիստերոգրաֆիան է, պետք է իմանալ եւ պետք է կատարել։ Տենց դեպքեր նենց չի, որ քիչ են լինում, երբ դժվարանում ես իրականում, կա պոլիպը թե չկա։ Եվ բացի դա, ինքը օգնում է դիագնոզել նաեւ արգանդի խորոչում, մեկ այլ պաթոլոգիա կարա լինի բացի պոլիպից, կարող է լինի սուբմուկոզ միոմա, կարող է լինեն սինեքիաներ, կպումներ, կարող է գերաճ լինի, մեկ այլ ուրիշ պաթոլոգիա լորձատ արգանդի խորոչում, դա մեզ օգնելու է այդ բոլոր խնդիրները տեսնելու, իսկ ճիշտ տեսնելու, դիագնոզելու, ցակախված լինելու, մեր հետոն մենք ճիշտ խորհուրդներ կտանք, ճիշտ կբուժենք, թե ոչ։ Բժշկուհի ինչ հետևանքներով է հղի, հա, պոլիպի, այսպես վախ չկանխարգելումը եւ առհասարակ չբուժվելը։ Նայք, խոսեցինք, որ բարորակա, պետք չի վախացնել, պետք չի սարսափեցնել այդ հիվանդներին, այդ էլեգալիստ։ Այսինքն չարդարնալու հակում կա, տոկոսը փոքր է, եւ առավել դա լինում է դաշտանադաթարում գտնվող կանանց մոտ։ Այսինքն երևի հիմա, որ բուժման մասին խոսեմ, պետք է այդ շեշտադրումները դնեմ, որ այնպես չի, որ կա պոլիպ, հա, 100% այդ կան դեպքեր, պարզապես պետք է շատ հստակ լինի, այդ շատ ամեն ինչը ճիշտ լինի, որը կարող ես այս պահին չվիրահատել, կան տենց դեպքեր։ Այսինքն եթե սիմպտոմատիկ կանայք, այսինքն կինը, որը եկել է գանգատով, նո գանգատը հիմնականը ասեցինք այդ անոմալ արնահոսությունը, ինքը պետք է բուժվի, այսինքն ինքը պետք է հեռացնի այդ պոլիպը, վիրահատական բուժման մասին եմ խոսում,
Եթե սիմպտոմատիկ չի, կինը ոչ մի գանգատ այդ պոլիպի հետ կապված չի նշում, հա, այստեղ մի փոքր սենց տեղ կա, եթե ռեպրոդուկտիվ տարիքա և եթե 1 սանտիմետրից փոքրա, մի գուցե կա սպասողական այդ հնարավորությունը, որ վարել սպասողական, ոչ մի վատ բան դրանից չի լինի. Այսօր գտնում եմ, որ անգամ մինչև 20% դեպքերում կարող է ռեգրես լինի այդ պոլիպի ինքնուրույն առանց ոչ մի բան։ Իհարկե նույնը եմ ասում, սենց դոգմա չի, ժշկությունը ամեն հիվանդին իր ինդիվիդուալ որոշումը։ Այսինքն, եթե ասում եմ մի սանտիմից փոքրը, գանգատ չունի, կարելի է սպասել, պետք է նայես այդ հիվանդը էնդոկրին լուրջ խնդիր ունի, չունի, այսինքն, եթե ինքը շաքարային դիաբետով հիվանդ է, կամ ունի ճարպակալում արտահայտված, հա, որոնք արդեն ռիսկի գործոն են նման խնդիրների, պարզա արդեն էլ էլի իրամ չվերաբերվեց։ Դաշտանադադարում նույնպես, հա, եթե փոքր պոլիպա սիմպտոմ չկա, չկա ռիսկի գործոն այդ նեյրոէնդոկրին համախտանիշների այդ կնոջ մոտ, մի գուցե այո կարող ես եւ սպասողական վարել։ Շատ անգամ լինում է մի պուճուրիկ պոլիպ, չգիտեմ, 5 մմ, գտնում են մնացած ամեն ինչ իդեալական է, կինը գանգած չունի ու սենց վախեցած գալիս են այդ պոլիպի հետևից, այդ պոլիպը հեռացնել, դա էլ ճիշտ չի։ Ծայրահեղություն չի կարելի։ Պետք է հստակ հեռացնելուց հետո հնարավոր է, որ նորից ունենանք, սա ինչի մասին է խոսում։ Նայեք, մենք հեռացրեցինք պոլիպը, իհարկե պետք է ճիշտ հեռացնենք։ Մի պուճուր դրա մասին խոսամ, վերադառնամ ձեր հարցին։ Ճիշտ պետք է հեռացնենք, խոսում ենք էնդոսկոպիկ վիրատության ժամ մասին, որը կոչվում է հիստերոսկոպիա, հիստերոռեզեկտոսկոպիա, այսինքն, նու մեծ մասամբ հիմա բոլորն էլ այդպես էլ հեռացնում են, քիչ են հանդիպում դեպքեր, երևի թե մարզերում, երբ որ հիվանդին պոլիպով անում են արգանդի խորոչի քերում։ Չէ, անում են հիստերոսկոպիա, ինչի երբ որ մենք աչքի հսկողությամբ արգանդի խորոչում, հա, տեսնում ենք պոլիպները, ամեն պոլիպ առանձին հեռացնում ենք եւ տեղը այրում։ Դրանով հետ հաստատ մենք համոզվում ենք, որ պոլիպը հեռացրեցինք աչքի հսկողության տակագործողությունը եւ երկրորդը չվնասեցինք մյուս լորձաթաղանթին, շրջակա լորձաթաղանթին, որը շատ կարեւոր է, առավել եթե կինը դեռ պիտի ծնդաբերի։ Ջահել է ռեպրոդուկտիվ տարիքում ա հարցականնելու հղիություն, դա շատ լուրջ է, այսինքն մինիմալ ինվազիվ մենք իր պոլիպը հեռացրեցինք։ Հեռացնելուց հետո անպայման հետազոտենք, էլի քիչ ա լինում, բայց մեկ-մեկ լինում ա, այդ հետազոտությունը չեն ուղարկում, չգիտես ինչի հիստալոգիան, ճիշտ վերցնել, ճիշտ պատրաստել, այդ նյութը ճիշտ հասցնել լաբորատորիա և ստանալ արդյունք։ Նախ ստանանք արդյունք, որ համոզվենք պոլիպա թե չէ, ինչքան էլ համոզված ենք, հա, լինում են դեպքեր, և համոզվենք ունենք ատիպիկ բջիջներ, չարորակացում, հա, թե չունենք, որտև ասեցինք քիչ տոկոս դեպքերում, բայց պոլիպները կարող են չարորականալ։ Եթե հեռացրեցինք, մենք հեռացրեցինք հետևանքը, մենք պատճառը ինչի էր ինքը առաջացել, չենք հեռացրել, ճիշտ է, մենք պիտի դրանով էլ սպախվենք, այսինքն նորից այն մոտեցումը, որ եկանք վիրահատեցինք, հաջողություն, մոռացանք, չէ, պիտի այդ հիվանդի հետ շարունակես աշխատել, դա առաջին քայլն է, այո, դա այդ պահը այդ հարցը լուծեցինք, հետագա պետք է հիվանդի հետ աշխատել, այսինքն եթե ինքը ունի էնդոկրին այլ խնդիրներ, այլ օրգան համակարգերի, որը պատճառ էր մեր պոլիպի, մենք պետք է ուղղորդենք, պետք է չի դիմել բժշկի, ուղղորդենք, որ դիմի, ասենք դեղորայքի մի գուցե դազիրովկան է պետք, կոռեկցիան է պետք, հա, այլ ավելի շտկել, որ ճիշտ լինի, որ ծառայի աշխատի, այնպես լինի, որ նորից չառաջանա, այն բոլոր ֆակտորները, որոնք մեզ պատճառ են այդ էնդոմետրիումի պոլիպի, մենք պետք է փորձենք վերացնել այդ հիվանդի մոտ։ Մի գուցե երբեք չունենանք նորից ռեցիդիվ պոլիպի, բայց շատ հաճախ ունենում ենք, հա, որտեղ նորից եմ ասում, պատճառը ճիշտ չենք կորեկցում կամ չենք դիմում կամ հիվանդը չի զբաղվում։ Ամեն դեպքում, երբ որ մենք նոր վերադառնամ ինչին, մենք կարեցինք գիստալոգիա, ունեցանք պատասխան, մեր պատասխանից էլ է կախված լինելու, մենք ինչ պիտի անենք հետո, որտեվ պոլիպները տարբեր են լինում, կան գեղձային պոլիպներ, ֆիբրոս պոլիպներ, կան պլացենտար պոլիպներ, որոնք պոլիպա, բայց ինքը առաջացել է հղիության
հետ կապված կամ ընդհատումից կամ ծնդաբերությունից հետո մնացած մնացորդից, այսինքն բոլոր ամեն մեկի դեպքում նորից տարբեր ենք որոշումներ անելու։ Ասենք ֆիբրոս պոլիպը հորմոնալ բուժում չենք անելու, պլացենտար պոլիպը հասկանալու ենք, որ հղիությունից է, հղիության հետ կապված, պարզա նորից այնտեղ ոչ մի բան չենք ձեռնարկելու։ Գեղձային պոլիպներով պիտի զբաղվենք, պիտի անենք այնպես, որ կինը նորից այդ նույն հարցով չգա։ Այսինքն պետք է բուժումը կազմակերպենք, կոնսերվատիվ հետագա բուժումը։ Իսկ ինչքան ժամանակ է տևում, հա, բուժումը, ոչ վիրահատական միջոցով բուժումը, որքան տևողություն կա, օրինակ, մեկ ամիս։ Այո, կարևոր հարց է, ինչի, հիմա բացատրեմ։ Նո, երկու բառ նորից վերադառնամ վիրահատականին, որ ինքը շատ հեշտ է։ Այսինքն հիվանդին նենց մեծ վիրահատություն չի սպասում, որ իր ինքնազգացողությունը կցելու է, կտրելու է իր առօրյա կյանքից, չէ։ Մեկ օրվա պատմություն է, ցերեկային ստացիոնարի պայմաններում անգամ այդ գործողությունը կատարվում աներիակային անզգացմամբ և հիվանդը մի երկու ժամ հետո գնում ատուն։ Այսինքն այդ դայր պետք է հասկանալ, որ ինքը իրոք փոքր ինվազիվ հեշտ տարող գործողություն է։ Եթե խոսում ենք բուժման մասին, լինելու է հորմոնալ բուժում։ Հորմոնալ բուժում չի կարա, լինի կարճատև։ Այսինքն մենք պետք է նշանակենք մինիմում 3-ից 6 ամիս, հա՞, հորմոնալ բուժում, դա կլինի կոնտրացեպտիվների ձևով, թե գեստագենների ձևով, ամեն հիվանդին նորից, հա, մի տարբերակ, բայց ունենք վերջին տարիներին շատ կիրառվող մի հատ իմ սիրած տարբերակը, որովհետև երբ որ խմում ենք հաբեր, այդ հորմոնները կինը խմում է կոնկրետ օրեր, կոնկրետ ժամի, պետք է չմոռանա, պետք է բաց չթողնի, պետք է խմի, լսի քեզ ու խմի, կարող է խմի երկու ամիս, հետո որոշի, որ հոգնեցել չեմ ուզում, այսինքն անընդհատ մենք այդ իրավիճակի մեջ ենք։ Ներկայումս իհարկե շատ ենք օգտագործում, տարածված է կար ներարգանդային պարույր, որոնք իրենց մեջ ունեն այդ հորմոնը, հա՞։ Այսինքն խմելու փոխարեն այդ հորմոնը կա ներարգանդային պարույրի մեջ եւ պարույրը տեղադրելով արգանդի խորոջ միկրոդոզաներով այդ նյութը արտադրվում եւ ազդում է արգանդի լորձաթաղանթի վրա, անելով մեր ուզած էֆեկտը, այսինքն որ լորձաթաղանթը չհաստանա, բարակ մնա եւ մենք չունենանք մեր լորձաթաղանթի գերաճը, մեր լորձաթաղանթի պոլիպները։ Այդ պարույրները տեղադրվում են 5 տարվա համար, հա, այսինքն կինը երբ կցանկանա ինքը կարող է հեռացնել, բայց եթե չի ցանկանում 5 տարի դա կծառայի։ Հիմնականում կատարվում է, դրվում է խորհրդատվի արվել այն կանանց, ով որ ում պետք է բուժենք եւ նաեւ ում պետք է պաշտպանվել հղիությունից, որտեվ քանի որ դա ներարգանդային պարույրը, նա անելու է նաեւ կոնտրացեպտիվ գործը, այսինքն չի թողնելու կնոջը հղիանալ։ Մեծ մասամբ դիմող կանանց, այո, այդ ռեպրոդուկտիվ միջին պրեմենոպաուզալ, հա, դիմաց կանանց, երբ որ արդեն ռեպրոդուկտիվ ֆունկցիան կատարած է, արդեն նպատակ չկա հղիանալու, բայց կան այս խնդիրները, իրանց համար շատ հարմար միջոց է կարծում եմ։ Պետք է իմանալ, պետք է օգտվել, նու իրա հետ էլ կապված, կարող ենք երկար խոսել, ինչի, որովհետև այն կնոջը, որին դու դա առաջարկում ես, իրանք բոլորը միշտ նույն հարցերն են քեզ ուղում, նույն իրանց վախերն են այդ պարույրի հետ կապված, այո, ուղում, եւ ստեղ էլ պետք է չզլանալ եւ հիվանդին դա բացատրել մաքսիմալ։ Իրանք սխալ են պատկերացնում, այն ինչ որ բժիշկ ասում է, երբ որ դու իրանց կարճացում ես, կտեղադրեմ պարույրը դաշտանդ չի լինի, ինքը վախեցած գնում ատուն եւ չստանալով այդ ճիշտ ինֆորմացիան կամ կիսատ ինֆորմացիան, ինչքան էլ ինքը կարդա այդ ինտերնետում, ինքը չի կամ հասկանա ինչ է լինում եւ վախենալով նրանից, որ իր մոտ դաշտան չի լինելու, հրաժարվում է այդ պարույրը տեղադրելուց։ Շատ լավ, բժկուհի, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, կուզենամ նաեւ մեկ հարցի եւս պատասխանեիք, արդյոք ժառանգական նախադրամադրվածություն ունեն պոլիպների առաջացումը։ Այո, իհարկե։ Իհարկե, այո։ Եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան հարցի թեմայի շուրջ, խնդրեմ սիրով։ Ավելացնելու կուզենամ օգտվեմ նրանից, որ այս պահին խոսում եմ եթերում, հարցը պոլիպներին չի վերաբերվում, ես նորից եւ նորից ուզում եմ իմ սիրելի հայ կանանց դիմեմ
Ես ուզում եմ իրանք մի փոքր ավելի ուշադիր լինեն իրանց նկատմամբ, մի փոքր իրանց սիրեն ու գնահատեն։ Հայ կինը գիտենք ինչ մեծ բեռ ունի իր սերին, ինչքան ինքը պատասխանատու անձա, ընտանիքի գործումա պատասխանատու, իր աշխատանքի վայրումա պատասխանատու, հասարակության մեջ պատասխանատույա, ցավոք սրտի իր առողջության համար պատասխանատու, լուրջ չի վերաբերվում։ Եվ իմ ցանկությունն է, չգիտեմ, այն բոլոր ձեր կարևոր են գործերի ցանկում, իրանք ունեն մի շարք կարևոր գործեր, այդ շարքում ես խնդրում եմ իմ սիրելի կանան, որ ավելացնեն բժշկի այդ տողը, գանգատ չունենալու պարագայում, գանգատ ունենալու պարագայում վազ, երբ որ երևի թե ցանկում կավելան այդ պարտադիր կետը, իրանք դրան կվերաբերվեն որպես գործ աշխատանք, որը իրանք ևս պիտի անեն։ Ուզում եմ հայ կնոջ առողջ տեսնեմ։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր և դրական զրույցի համար, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։